Նորից բարև ձեզ ժողովուրդ, ուրեմն երկու բան ունեմ ասելու։ Առաջինը ասեմ, որ Վարդան Ղուկասյանի դատական նիստը, ինչպես բոլորը տեղյակ եք, տեղի կունենա ամսի 2-ին առավոտյան ժամը 8-ին։ Ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ գնում է իր հունով։ Վարդան Ղուկասյանի տրամադրված է մարտական, դա մեկ։ Երկրորդը ուզում եմ խոսել, ինձ վիդեոներ են ուղարկում, տեքստեր են գրում, զանգում են Էդգար ջանի, մեկ էլ Լենդրուշի համար, որ իրենք խոսում են Վարդան Ղուկասյանի անունից, ինչի չեք արձագանքում։ Ձեզ ուզում եմ ասեմ, ոչ Լենդրուշը, ոչ Էդգար ջանը Վարդան Ղուկասյանի անունից չեն խոսում։ Իրանք խոսում են Վարդան Ղուկասյանի մասին, ինչ որ օրինակներ են բերում ու ընդհանրապես, որ դուք ուզում եք ինչ որ այդքան գրում եք, որ ինչի ոչ մեկ ձեն չի հանում, տես ինչ են խոսում Վարդան Ղուկասյանի անունից, էս են անում, մի քիչ որ ուշադիր նայեք, ոչ Լենդրուշը, ոչ Էդգարը Վարդան Ղուկասյանի անունից չեն խոսել։ Սկսենք Էդգար ջանից։ Ուրեմն, եթե ուզում եք մեր արձագանքը, մենք ինչ որ մի բան ասենք այդ կոնֆլիկտի մասին, նայեք, Էդգար ջանը մեծ ջանքեր գործադրեց սկզբում, եթե էֆիրները նայեք Էդգար ջանի, Վարդան Ղուկասյանին աջակցելու համար։ Ինքը կոչեր էր անում, մարդկանց խնդրում էր, որ գան հավաքվեն, ինքը իմ կարծիքով շատ մեծ աջակցություն ցուցաբերեց Վարդան Ղուկասյանին։ Իսկ եթե Էդգար ջանը ինչ որ մի բան ավել ասե, պակաս ասե, դա կապ չունի։ Էդգարը մեծ աջակցություն է ցուցաբերել Վարդան Ղուկասյանին։ Հիմա քիչ է խոսում, շատ է խոսում, այն վաղտ ավելի ակտիվ էր, դա ուրիշ, բայց մարդու արածը բերեք չուրանանք։ Okay։ Անցնենք Լենդրուշին։ Այո, Լենդրուշը ինքը ասել է, որ ինքը Վարդան Ղուկասյանի աջակից չի, բայց Լենդրուշն էլ աջակցել է Վարդան Ղուկասյանին, հիմա կապ չունի, ինքը քննադատել է դոկ կուսակցությանը, չի քննադատե, ինքը բլոգեր է, ինքը իրավունք ունի համ քննադատի, համ գովաբանի, ու դուք, որ ինձ ասում եք Լենդրուշը, կեսը Լենդրուշի կողմից են խոսում, կեսը խոսում են Էդգար ջանի կողմից, կապ չունի։ Փոխանակ դուք անենց անեք, որ այդ մարդիկ բարիշեն, չես կոնֆլիկտը չշարունակվի։ Դուք մի հատ բենզին եք լցում կրակի վրա։ Ես կարամ իմ կարծիքը ասեմ Լենդրուշին ու Էդգարին, ես կարող եմ միայն կոչ անել, ոչ մի գնահատական չեմ ուզում տամ, որ իրենք իրար հետ կապի դուրս գան, մի քիչ զուսպ լինեն վիրավորանքներին, կապի դուրս գան, այդ հարցը որոշեն, որովհետև անենց չի, որ մեր հայ ազգը այնքան շատ բլոգերներ ունի, հիմա երկու բլոգեր էլ ինչ որ կոնֆլիկտների մեջ են, իրանք լավից վատից շատ մեծ ինֆորմացիա են տալիս հանրությանը, համ Էդգարը, համ Լենդրուշը, չենք կարող ասենք, ամեն մեկը իր ձևը, իր ստիլը ունի։ Իսկ այն, որ դուք ինձ ասում եք Լենդրուշը հել է գլուխ է գովում իր բանը հերոսների համար, էսեն, ինչ եք ուզում ես ասեմ Լենդրուշին։ Գլուխ է գովում, ինչ է անում, դա իր գործն է, իրանք իրենց գործը գիտեն, իրանք մեծ մարդիկ են։ Էդգարը, որ Լենդրուշի մասին հել է խոսացել է, ինչ որ վատ բաներ, Էդգարը գիտեր, որ Լենդրուշը պատասխանելու է, բայց էլի եմ ասում, մենք մեր կողմից, ես իմ կողմից ասում եմ, կոչ եմ անում, որ այդ տղաները իրար հետ կապ ունեն, զանգահարեն իրար, նստեն այդ հարցը որոշեն հայ տղամարդու պես, որ այս կոնֆլիկտը փակվի գնա, էլ եմ ասում, մենք հարյուրավոր տենց շատ մեծ բլոգերների քանակ չունենք, որ ինչ որ իրար մեջ է իրանք կոնֆլիկտ ունենան։ Այսքանը, շնորհակալություն։